մառախուղը նայեք, ինչ լավ, il y a la neige aussi ici, plus que chez nous. Ouais, ouais, ouais. Regarde, c'est beau. Magnifique, երեխեք, ինչ հրաշք Աստուծո։ Mais ici c'est normal parce que mais chez nous, c'est pas blanc, hein. Il y Non, avait ça pas a même pas le fondu. Brouillard, ouais. J'aime. Բարև ձեզ։ Բարև։ Մենք գնում ենք իմ Կարլայի հետ քաղաք նորից։ Դավիթը Կարլայի հետ պետք է հանդիպի, նվերները ասացի չէր գնել։ Եվ c'est le cadeau de ta maman. J'aime bien. Moi aussi j'adore. Եվ ես էլ գնամ իմ գործերին, հետո նոր կհանդիպենք արդեն, էլի, դե Դավիթ իր մեքենայով է, ես էլ իմ մեքենայով։ Mes cheveux vachement poussés. Tu vas les couper? Non, je laisse pousser un peu. J'avais coupé un peu court la dernière fois, tu sais. Et c'est moi, je coupe, hein. De toute façon, j'y vais pas coiffer. Oui, mais tu te rappelles, tu les avais trop bien coupés, hein. Oui, je Ça sert à coupe bien. Rien. Maintenant, j'ai acheté une tondeuse. Je vais faire avec tondeuse. Zzzz, Moi, faut que je les coupe aussi. Je coupe avec la tondeuse parce que pour moi, c'est plus facile. Quand je fais comme ça, Oui, ça et fait je fais droit, zzzz, au moins. Ouais, droit. Et ou je fais les tresses. C'est pour ça que je laisse pousser. Je fais les tresses et je coupe Tu coupes. Avec tondeuse. C'est plus facile. Et je coupe le. Tu sais, quand je attache l'élastique, je coupe carrément à l'élastique. À l'élastique. Ouais. Je le faisais avant. Mais par contre, je faisais pas des tresses, hein. Moi, je faisais des couettes. Ah, tu faisais des couettes? Mais oui, parce que les tresses, tes cheveux, T'as ils sont raison. Pas droits. Ah oui, t'as raison. Eh On oui, fait oui. Ah non, je faisais pas les tresses. Je tournais comme Ah, ça voilà. Et je attachais et je faisais plaf. Ah oui, ou on fait 1, 2, 3. Oui. Avec des chouchous, là. Voilà. Ouais. Bien peigné. Tu les peignes Hein? Bien, tu fais au milieu, là, comme Voilà, ça. Voilà, oui. Ouais. Et ça, Et tu կտրելու coupes. ժամանակ ցույց կտամ ձեզ, je dis que je vais montrer la technique. Ouais. T'as le lait Je le d'avoine faisais. encore, si Oui. tu veux, ouais. On en fera ce soir. Que j'achète si tu veux. Moi, je vais aller acheter yaourt pour mamie, elle m'a demandé, mais et aussi banane, elle m'a demandé. Ah ouais? Des petits trucs dans les plats. Ah, j'ai les oreilles bouchées. Moi aussi. Հնարավոր չի, ես իջնեմ այս քաղաքը, ականջներս չփակվի։ Ժողովուրդ ջան, այսօր նորից էլի մեսաժ ստացա։ Ասում են բոլոր՝ Անահիտ ջան, ասա թող լայքեն։ Tout le monde, ils disent, dites qu'il oublie pas like. Mais Carla, les gens qui ils aiment pas, tu peux pas les forcer. Non. Non, mais en fait, moi, tu vois, des fois, je regarde des vidéos, j'aime Tu bien. Oublies. Et j'oublie, je Moi mets aussi. Pas un like, tu vois. Mais en fait, ça coûte rien. T'as juste à appuyer sur le petit Ճիշտ է pouce. ասում, երեխեք, ես չեմ սիրում Mais c'est que des fois, ողորմություն, բայց t'oublies. ես էլ եմ մոռանում։ Ամեն անգամ վիդեոների մեջտեղ նախքան սկսելը վիդեոն, պիտի ասվի՝ չմոռանաք լայքերը, բայց ես չեմ, c'est quoi ça, aide de quoi, like? Mais en fait, ça fait remonter tes vidéos, Ah ouais. tu vois. Ասում են, ինչքան լայք դնեք, այնքան ձեր վիդեոն բարձրանում է YouTube-յան հարթակ։ Plus les gens aiment, plus ça fait remonter tes vidéos. Եվ հիմար տգետներն էլ են շատանում, les débiles aussi commencent à avoir, tu sais, sur les commentaires. C'est mieux d'avoir Ah oui. Moins, mais que bonne équipe. Ավելի լավ է քիչ լինենք, բայց լավ թիմ ունենանք։ C'est vrai. Moi, je cours pas, je gagne pas des millions, je gagne pas, c'est pour l'argent. J'ai ouvert cette chaîne-là pour communiquer avec les Arméniens, montrer dans la mode, montrer les villages. Le but, c'était ça. Parce que tu t'ennuies dans la campagne, tu sais, tu te dis, ça te fait comme tu vas à Mais la au moins, ça peinture. T'occupe. Voilà, ça t'occupe. Զբաղվում ես, ոնց որ մարդիկ կան գնում են նկարչության, երաժշտության, խոր, թե չէ որ եթե ես պիտի լայքը դնեք, որպեսզի բարձրանա եւ լիքը ժողովուրդ ավելանան ու հիմարներն էլ շատանան, ավելի լավ է մնանք խելոք, խելացի, որակով մարդիկ։ Բարի երեկո բոլորիդ։ Հիմա կասեք՝ Անահիտը էս ինչ ա դրել այ այս սեղանի վրա։ Անահիտը ձեր սեղանի վրա դրել է, միացնենք ջեռոցը, սլայոննի խմորները, որը ես գնում եմ իմ տեքորս խանութից, օպտավոյ, որտեղ ռեստորատորներն են միայն գնում, եւ անհատ կոմերսանտները։ Ասեմ ձեզ, որ շատ հրաշալի խմոր է եւ սա 100% կարագով է, կա նաեւ մարգարինով։ Սյուզի ջան, դու մտածում ես, չգիտեիր անգամ որ կա, այո, կա։ Ուրեմն, երեխեք, մի քանի տարի առաջ այս խմորը 10 կիլո է մոտավորապես ինքը ընդհանուր, որովհետև 10, 20 հատ այս տիպի, այսքան սրանով, Արժեր 60 եվրո, այսօր 100 եվրո է։ Տեսնում եք ինչքան է թանկացել։ Հիմա ինչ որոշեց, այսօր մեր մոտ ամսի 23-ն է, մենք նոր տարին, նոր Սուրբ Ծնունդը նշում ենք վաղը երեկոյան, 24-ի երեկոյան, բոլորդ գիտեք, երեխաները պետք է գնան 25-ին, որովհետև 25-ի երեկոյան է Կարլայի ծնողների հետ են անցկացնելու։ Հիմա ինչ եմ անում ես։ Ես այս խմորը պետք է Նապոլեոն պատրաստեմ։ Ճիշտ ասած, Ֆրանսիայում ընդունված է բյուշը, այսինքն այդ բանը, այդ կոճղիկները։ Դա Սուսաննան է շատ լավ պատրաստում։ Կարող էի գնել խանութից, բայց մերոնք այդքան սեր չունեն, մանավանդ Կարլային ասեցի Նապոլեոն վաղուց չենք կերել, եւ մենք նոր տարվան ենք միշտ սարքում, եւ որոշեցինք Նապոլեոն անենք։ Սուսանը խոստացել է, որ բյուշերը պատրաստելու է իր տանը, բնականաբար ինքը այնտեղ է, եւ լրիվ մանրամասնորեն կնկարի եւ ձեզ ցույց կտա, սիրելիներս։ Կուղարկի ինձ, ես կդնեմ բլոգին որպես Սուսաննայի նոր տարվա կոճղիկներ։ Դա բյուշը կոչվում է կոճղիկներ։ Եւ ինքը այդ ամենը լինելու է մուսովի, մուսով։ Ես գիտեմ, որ Հայաստանում շատ-շատ են գնում։ Ուրեմն ինչ արեցի, քանի որ վաղն է մեր մոտ տոնը, ես գնել եմ Նոա Սեն-Ժակ։ Նոա Սեն-Ժակ, երեխեք, եթե չեմ սխալվում, ռուսներն ասում են գրիբոկ է, գրիբիշոկ են ասում, ինչ են ասում։ Այտենց դրանից հիմա ես սա վաղը պետք է պատրաստեմ, բան է, մառազիլկայի մեջն էր, եւ նաեւ կրիվետկաներ եմ հանել, կրիվետկան միանգամից 2 կիլո եմ գնել, հենց այս սրապանով, որովհետեւ համար առաջին մարդը, որ շատ է սիրում կրիվետկան, կարող եք ասել ով է, իհարկե Անահիտ ջան, Սաթիկ տատիկը, եւ գնել եմ գիգանտսկի կրիվետկաներ։ Սա այստեղ։ Սա հազիվ էլ վաղը հետ կգա։ Եվ սոմոն եմ գնել, սալմոն ծխացած, սա եւս պետք է սլայոնի խմորով պատրաստեմ։ Հիմա նայեք ձեր Անահիտը ինչ անում։ Ձեր Անահիտը այ այսպես դնում է, այ այս սրա վրա, քանի որ սա պետք է հարմարացնեմ այս սրա չափսին, եւ ես այն պետք է կտրեմ, երեխեք, դանակով։ Դուրս եկավ, սա այստեղ։ Մի քիչ, այս կողմ մի քիչ անում, c'est pas grave, էլի, ահա, տեսնում եք, ժողովուրդ ջան։ Սա այսպես, հիմա ձեր Անահիտը ինչ է անում, ձեր Անահիտը պետք է գնա Սաթիկ տատիկի մոտից վերցնի երկրորդը, բայց մինչև երկրորդը վերցնելը, եկեք հենց այ այսպես կտրեմ սա, մի քիչ ծրտիկ-մրտիկ եղավ, երեխեք, բայց ոչինչ, ներող եղեք, շտապելու արդյունքն է։ Մամայի մոտ փուռը միացրել է, որտեղ հաց է սարքել։ Լոշիկներ ա արել, երեխեք, երկու հատ էլ ինձ ա տվել։ Ինչու լավաշիկներ։ Այսօր երեկոյան չգիտեմ ինչ պիտի պատրաստեմ, ժողովուրդ։ Չգիտեմ ինչ պատրաստեմ, ահա, գնաց, սա գնում է ջերմուց։ Voilà։ Թե մի քիչ ներքև գնա։ Եկեք մի քիչ ներքև գնա։ Voilà, գնաց, այս մեկն էլ դնեմ հենց իրա վրա, որովհետև որ հետ եկավ, էլ ոտու ձեռի չի գալիս։ Եկեք ես մի հատ փաթաթեմ թղթով և դնեմ սառցարանը, որպեսզի սա օգտագործեմ վաղը իմ կրիվետկաների համար, բայց ինձ թվում է կրիվետկաների համար քիչ կլինի, չէ՞, լավ, կրիվետկայի համար կբացեմ, որովհետև քանի հատ կրիվետկա է, էս մեծ, իրենց էլ մեծ եմ գնել, պոչիկները թողնել եմ, հրաշալի բաղադրատոմսեր ա ձեզ սպասում Անահիտայի կողմից։ Յատեր աստվածային, էլի, յատեր աստվածային։ Հիմա ինձ ինչ է պետք, ինձ պետք է, որ ես հիմա գնամ այն KitchenAid-ի իմ այդ բանը, միքսերի ամանը դնեմ սառցարան, մառազիլկա։ Սա Սուսաննան ա ինձ ասել, դե բնականաբար ինքը ավելի շատ ա խմորեղեն սարքում։ Սա և սա գնում ա սառցարան, սառցատեսիլ, որպեսզի լավ սառի, քանի որ կրեմը պատրաստում եմ խտացած կաթ, մասկարպոն և սերուցք։ Տենց բան է, ժողովուրդ ջան։ Երեխեք, ոնց ա բարձրացել։ Сам я привез, не пришел. Так, конечно, я привез. Նայեք, տեսեք, ոնց ա բարձրացել Նապոլեոնի խմորը, հիմա այն մեկը բանում ա, այդ ջեռոցի մեջ է, չեմ բացում, սա էլ ա բարձրանում, Կրեմն եմ պատրաստում։ Quoi, tout pour m'afficher. C'est ça qu'il faut que tu filmes. Կաղա, tu le cherches. Et oui, mais après, il s'étonne que tu fasses mal. Ժակետը շատ սիրուն է, Դավիթ։ Le gilet est magnifique, hein. Գիտեմ։ Non, c'est qualité quand même, le De gilet. quoi? Le gilet. Le gilet? C'est quoi comme marque? The Pulse. Comment? The Pulse. Mais après, 10% en plus. Napoléon. Napoléon Bonaparte. Qu'est-ce que tu grignotes? T'as faim déjà, papa? T'es allé en Corse ou pas? Non, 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 oh, on ne mangera pas ce T'es soir, allé on va en revenir. Corse ou pas? Հա, ժողովուրդ ջան, Նապոլեոնը պատրաստ է։ Ես արեցի երկու շերտով, կարող եք երեք շերտ անել, եթե ուզում եք շատ բարձր լինի, բայց սա լրիվ բավական է մեզ։ Եվ այս մեկը արեցի ճիշտն ասած, որպեսզի փշրեմ, բայց փշրելու կարիք չեղավ։ Սա երևի մի քիչ կրեմ ա մնացել, ես կբաժանեմ երկու մասի և մի փոքրիկ էլի կպատրաստեմ։ Համենայն դեպս շատ համեղ եղավ և շատ լավն է կրեմը։ Կրեմին պետք է 500 գրամ, 500 գրամ սերուցք, մեկ տուփ մասկարպոն և կես տուփ խտացրած կաթ։ Եվ վերջ։ Լցնում եք լրիվ միասին իրար հետ և հարիչով, միքսերով ձեր խառնում։ Ահա, պատրաստ է։ Նապոլեոն կերել ես։ Չէ, սոված չեմ։ Չէ, вообще սիրում ես Նապոլեոն։ Այդքան չէ։ Դու ես զգացել եմ, որ դու խմորեղեն չես սիրում, Դավիթ։ Mais ցենց չէ կրեմով là comme ça. Բայց էսի այդքան կրեմ չէ, էսի բան ա, Non, mais այդքան եմ ամ չէ։ Воздушный Je préfère κρեմ ա։ le truc au miel là. Ա, փախլավա։ Բա ձեն անեիր։ Oui, mais դու չես անում։ Ես սարքում եմ, ընտիր եմ սարքում։ Հա, այն փախլավեն չէ, դու փախլավա չէ։ Le սրբուի là, miel. Ա, սրբուինն է, գիտեք, որ նա սիրում երեխեք, ֆիլո խմորով ա սիրում։ Կսարքեմ մի օր, մեռնեմ արևից։ Ունեմ բանը, օխլավան առել եմ, սրբուին ցույց տվեց ինչ պիտի անեմ։ Tu vois, si j'ai pas un bouton là sur la paupière là-haut, le truc il me gratte. Ուղը, ուղը։ Et ne va pas permettre qu'Alejandro paye pour la méchanceté de sa mère. Aïe. Mais non, j'ai pas conchonté vite. Hein. Attends, attends. Ուղը, ուղը։ Ա, Comment va Alejandro? Nous avons réussi à extraire la balle, mais l'état du patient est Ուղը, plutôt ուղը, délicat. ուղը, il faut que ça se lave. Ouais. Attends, laisse. Pour l'instant, il faut que nous attendions. Bon, je vous laisse. Merci. Ça, c'est pour, ça, c'est que pour Paolo. Il y a combien de pourcents? Il y a 5. Բարև ձեզ։ Բարև մեռեմ արևը։ Ժողովուրդ ջան, ես ուղղակի ձեզ ցույց եմ տալիս առավոտյան մեր Արմագեդոնը, խոհանոցը։ Այսինքն ես ոչինչ չեմ թաքցնում։ Երեկոյան գնում ենք քնելու, մեկը կոֆե է խմում, սուրճ է խմում, մյուսը դեղ է խմում, թողնում է սեղանին, հետո դեղը։ Պապա։ Ну, ես դեղ չի, բանը, վիտամին D է։ Գարնան զարթնել է, իրա նարնջի հյութը բան եմ արել, բան, սպրես եմ արել։ Ահա, հիմա ինչ է անում ձեր Անահիտը։ Ձեր Անահիտը մի հատ ուզում է խոհանոցը մաքրի, ամբողջությամբ հավաքվում է և գիտեք ամենակարևորն այսօր, գնանք տեսնենք իմ կրիվետկաները, երեխեք։ Տեսնենք կրիվետկաներ, տեսնում եք ինչ վիճակ է խոհանոցը։ Եկեք սենց անենք, 1, 2, 3։ Ժողովուրդ ջան, 2 րոպե Կարլաս հավաքեց ամբողջ այդ բաները, այդ լվացք էինք արել երեկ, լվացքը հավաքեց, Ես ուղղակի դասավորեցի այսօրվա մեր պլանները։ Այսօր ես պետք է պատրաստեմ մի քանի ուտեստներ, երեկոյան ենք նշելու մենք նոր Սուրբ Ծնունդը, արդեն ասել եմ, չկրկնեմ, երեխաները վաղը գնում են եւ հիմա ցույց կտամ, թե ես ինչ եմ պատրաստում, առաջին անգամ եմ անելու դա, ճիշտ ասած մտածում եմ, երկար եմ մտածում, բայց կպատրաստեմ, կպատրաստեմ, հիմա կստացվի, կստացվի, չի ստացվի, հնարավոր չէ չստացվի։ Ինչ եմ ուզում ձեզ ասել, սիրելիներս, այս հրաշալի օրով, այսօր գիշեր ժամը 12-ին արդեն մենք պետք է մոմը վառենք, մեր մոտ առաջ ծիսակատարություն էին անում երեկոյան, հիմա արդեն չկա այս կողմերը, որովհետև տերտերները գնալով քչանում են եւ մի տերտերը ամբողջ ռեգիոնի, ամբողջ այս վիլաժների վիլաժներում ա ինքը ներկայանալու։ Դավիթ ջան, մեռնեմ արևիդ, արի մի հատ էսի տես կարաս, տես, մի հատ էսի տես կհասնի, ոյ մեռնեմ հոյիդ, ես պիտի աթոռ բերի։ Սա՞։ Աթոռ, հա։ Ինչ աթոռ, մամ, սենց անում ես։ Հա։ Ունես բան։ Մոտի մոտ է մեթում։ Հա։ Մենակ պապիրոս առնեմ։ Բայց մեզ լավ կա, դեր չառնիր պապիրոս։ Վերջ, երեխեք ջան, հիմա արի մի հատ գնանք տեսնենք կրիվետկաները հետ են եկել, որովհետև ես դրել եմ այն սառնարանում։ Հիմա երեխեք ջան, ես եկա եւ ինչ է անում ձեր Անահիտը։ Սալմոնը հենց սենց պրոբլեմ չի, ինքը մորոզիլկայի մեջ չէ։ Սա է։ Հիմա ես մի հատ հագնեմ իմ ձեռնոցները, որովհետև արդեն շատերը ինձ ճանաչում են, գիտեն, որ ձկան հետ այդքան ընկերություն չեմ անում հոտի հետ, մի քիչ պրոբլեմ ունեմ այդ, որ ձկան հոտը կպնում է ձեռքից, վատանում եմ։ Հիմա եկեք սա ես մի հատ։ Երեկ ականջովից մեկն եմ կորցրել։ Մի վայրկյան գնամ տեսնեմ կարող եմ գելա սպալնյայում գամ։ Չգտա։ Ոչ, մեծ կորուստ չի։ Ուրեմն հիմա ինչ անում ձեր Անահիտը չկա։ Ձեր Անահիտը չկա հիմա, ինձ պետք է մի ափսե, եւ մի ափսե, սա է ափսեն։ Հիմա ես այս նոա սենժակները հանեմ։ Չգտա երեխեք ջան, ոչ, բա գրավ։ Ուրեմն, ինչ եմ անում, սրանք են նոա սենժակները, սա շատ մեծ դելիկատես է համարվում Նոր տարվա սեղանին եւ ընդհանրապես ռեստորաններում։ Տեսեք, երեխեք, դեռ չի հետ եկել։ Ուրեմն նայեք, սա պետք է պատրաստեմ ֆուա գրայով, շատ համեղ է լինում։ Սուսաննան մի անգամ պատրաստել է եւ այն ես այսօր կկրկնեմ։ Այս փոքրիկ կորալը, կարալը, ինքը ամենալավ, հենց դա է ամենահամը տալիս։ Սա սրանն է դուրս է եկել։ Voilà։ Սա այստեղ։ Եվ հետո կրիվետկաները արդեն Կարլայի հետ կմաքրենք, որտեվ կրիվետկաները թող հետ լավ հետ գա, դրա համար թողել եմ դուրսը, որպեսզի կթողնեմ դուրսը որոշ ժամանակ, հետո նոր կդնեմ սառնարան։ Ինքը սառնարանում ամբողջ գիշեր դեռ չի հետ եկել։ Ուրեմն մենք քանի հոգի ենք, մենք այսօր 5 հոգի ենք, եւ ըստ ինձ, ըստ բաղադրատոմսի 5 հատ մարդ ա պետք է դնես, սենց ա գրված, բայց քանի որ իմ տղամարդիկ մի քիչ բան, ջանով են, ես կպատրաստեմ այն մի քիչ ավելի, տես, տես, точно 4 կարտոֆել գնել է, ամեն մի տուփի մեջ ինչքան ա, 1, 2, 3, 4, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9 հատ ա տալիս, 10 հատ է տալիս։ Շատերին կհետաքրքրի գինը, գինը կիլոն 40 եվրո է։ Բայց ես գնել եմ սա սառացրած վիճակում, նույն գինն ա գալիս, երեխեք։ Սառը, թե սենց էլ գնեի, նորից պիտի սառը կամ տաք, նորից պետք է գնեի նույն գինը։ Դրա համար ես գնեցի մորոզիլկայի բաժնից, որպեսզի միանգամից ունենամ եւ հենց շուտ եմ գնել։ Երևի 15 օր առաջ եմ գնել այն։ Լրիվ կբացեմ։ Այսօր մեր մոտ ամսի 24-ն է, սիրելիներս։ Այս կորալիները իզուր ա, ափսոս որ իրարից բաժանվել են, այս մեկն ա լավ դուրս հետ եկել։ Ահա, հիմա սա ես սննդա ֆիլմով, սննդա թաղանթով կփակեմ եւ հետո նոր արդեն լինել սա է։ Տեսնենք սա ինչ ա դուրս։ Եկար։ Ouais. Այսքան շուտ։ Ժողովուրդ ջան, ես հիմա զանգում էին ինձ, հանեցի, կրիվետկաները հետ ա եկել։ Հիմա ես սա մի հատ հագնեմ իմ մատանիները, որովհետև մատանիները հանեցի։ Ահա, սա այսպես։ Կրիվետկաները։ Լավ, դուրս ա եկել, թողնում մի քիչ էլ հետ գա։ Հիմա ես սա մի հատ ֆիլմով փակեմ։ Ֆիլմով փակենք, որպեսզի մի քիչ թողնեմ դուրս, հետո դնեմ սառնարան, որովհետև սա պատրաստվել է երեկոյան ժամը ուտելուց առաջ անմիջապես։ Սոուսն էլ, ամեն ինչը ցույց կտամ։ Voilà, տոնական պատրաստություն, հասարակ, հեշտ, հասանելի, եւ ինչպես Սուսաննան է նորն ասել, թող ոչ մեկը չգովա իր գլուխը կամ ասի, սա դժվար է, սա բարդ է, ոչ մի բան բարդ բան չկա այս կյանքում։ Կարևոր դնեք մի քիչ ձեր երևակայությունը, ձեր սերը խոհանոցում եւ գիտեք ինչ, օրինակ, այն օրն ասեցի, կարտոֆիլը ես եմ հորինել, այո, բայց այդ կարտոֆիլը իր բազան ինքը կոչվել է gratin de patate կամ tartiflette կամ truffade, դրանք տարբեր անուններ են տալիս, որովհետեւ դրանց մեջ կան պանիրների տարբերությունը։ Բայց քանի որ ես ոչ truffade եմ անում, այսինքն սոխ չեմ անում, ոչ tartiflette եմ անում, որովհետեւ այդ պանիրը հատուկ տոմն այն ամենայուղոտ, ես հորինեցի gratin էլ չի, որովհետեւ gratin-ն էլ չեն պատրաստում։ Ես ասեցի, Անահիտը իրա ձեռագիրը դրեց հորինված Անահիտի կողմից, ավելի light եմ էլի ասա պատրաստում, բայց որ ասես սա իմն է, սրա նման դուք ոչ մեկը չեք եր։ Այո, ամեն մեկը ունենք մեր համեղ պատրաստման ձևը, բայց չի կարելի, երեխեք, երիտասարդ աղջիկներ եք, նախքան ձեզ ծնողները, մեծերը պատրաստել են։ Գոնե ասեք, սա իմ տատիկի բաղադրատոմսն է, ինձ թվում է բոլոր հայերն էլ կպատրաստեն, պատրաստում եք մի բան, խոսքի ոսպով ճաշ, դնում եք ու սկսում եք, ինչ ասեմ, դուք ձեր իմիջը գցում եք։ Այդպես մի ասեք, վերնագրերը գրեք, ոսպով ապուր տատիկիս բաղադրատոմսով, մայրիկիս բաղադրատոմսով, բոլոր հայ կանանց բաղադրատոմսով։ Ես չեմ տանել, չեմ կարողանում, եւ գիտեք ինչն է ամենաանտանելին, որ չես ուզում նայես անգամ, չես ուզում նայես, ոչ, ես ոչինչ չեմ գրում, ոչ էլ կրիտիկ եմ անում, բայց էլ եմ ձեզ ասում, մեծամտությունը դրեք մի կողմ, այդ անտեր աստղային հիվանդություն ձեզ ներս կտանի, որ կբարձրանաք, կբարձրանաք, ընկնելը ցավոտ է։ Ես գիտեմ շատ սպորտսմեններ, միլիարդատերներ, ես գիտեմ հոլիվուդյան դերասաններ, որոնք այսօր դրսում են ապրում, փողոցում են քնում, որովհետև աստղային հիվանդությունը իրանց տարավ եւ իրանք շեղվեցին։ Շեղվելը տարբեր տեսակի է լինում, լինում է կախվածություն ինչ-որ մի կեղտոտ բաներից, լինում է մեծամտություն, լինում է ընկերության կորուստ, ամբողջը կողքի ժողովուրդը իրենց էլ չեն ուզում անգամ տեսնեն, անգամ իրենց պրոդուկտները, իրենց այդ սպոնսորները, սպորտսմենների եւ դերասանների եւ երգիչների չեն ուզում հետներն աշխատել, ասում են, այ ահավոր է, ահավոր, դժվար։ Դրա համար եկեք, եղեք հասարակ, հասարակ, ձեր ոտքի տակը զգացեք գետինը, հատակը։ В общем, это что, երեխեք ջան, գնացինք լավ։ Ժողովուրդ ջան, ահա եւ մեր այսօր ասեցի, չէ, ձեզ մեր մոտ 24-ն է եւ մեր նվերների բացման օրն է լինելու։ Բոլորդ ինձ խնդրել էիք, ասեցիք, Անահիտ ջան, մենք էլ ենք ուզում տեսնենք։ Իհարկե պիտի տեսնեք, դուք չէ՞ որ իմ ընտանիքի անդամներից եք արդեն։ Կտեսնեք, կբացենք բոլոր երեխաների ուրախությունը։ Ես ամենաշատ ես եմ անհամբեր սպասում, թե ինչ նվեր եմ ստացել։ Տղա ջան, ինչ նվեր եմ ստացել։ Հա, ինչ նվեր եմ ստանալու, բանես։ Կհավանեն։ Չէ։ Այ Դավիթ, Դավիթ։ Դավիթ, Դավիթ, իշիկ։ Ժողովուրդ ջան, եւս դուրս եկա եթեր, ասեմ ձեզ, որ Ֆրանսիայի նման բյուրոկրատ երկիր թղթերի տեսակետից չկա, գոյություն չունի։ Անգամ երեխաների այստեղ լինելու ժամանակ ես նորից էլի ինձ դրեցի, ուղարկեցի բյուրո։ Հիմա մի հատ սենց բան կա, իմ տղան Կարլայի հետ թղթեր են լրացնում, եւ քանի որ իր ամբողջ դոկումենտացիան գտնվում է իմ օրդինատորի մեջ, mon espace personnel, mes paramètres։ Հիմա ես ուզում եմ տեսնեմ, թե իրա կարա ինքը փոխի իրա, բայց մի վայրկյան ես ոնց մտնեմ, որ իրա պարամետրների մեջ, espace personnel, Espace personnel։ Դե ինչ, սիրելիներս, եկեք այսքանով ավարտեմ իմ վլոգը։ Ցանկանամ ձեզ բարի դիտում, ցանկանամ ձեզ հրաշալի օր, ցանկանամ ձեզ ուրախ տրամադրություն, տոնական տրամադրություն և ամենակարևոր, եղեք առողջ։ Համբուրում եմ ձեզ, սիրում եմ ձեզ և եկեք, ինչպես միշտ ասել եմ և կասեմ, պակա, պակա։